Մենք պետք է արձանագրենք, որ կողմերը բավական խոհեմություն ցուցաբերեցին եւ չարժե գերագնահատել կամ թերագնահատել կողմերից որևէ մեկին, նշելով, որ հետ քայլ արեցին կամ հաղթեցին կամ պարտվեցին։ Իրականում նման բան չկա։ Իրանի Իսլամական Հանրապետությունը տվեց, այսպես ասած, իր գործողությունը իրականացրեց եւ հենց դրանից հետո Twitter-ում Զարիֆը հայտարարեց, որ սա իրենց պատասխանն է եւ իրենք շահագրգռված չեն պատերազմով։ Այնուտեղ Թրամփը Twitter-ում հայտարարություն արեց, որի համաձայն նշեց, որ ամեն ինչ շատ լավ է։ Այսինքն, տեղի ունեցավ մի իրադարձություն, որը բավարարեց եւ գոհացրեց երկու կողմերին էլ, եւ կարելի ասել, որ այն լարված մտնոլորտը, որ ավելի էր թեժանալու, գոնե առժամանակ կանխվեց։ Այսինքն, կողմերը կարողացան գալ այն եզրահանգման, որ այս պահի դրությամբ անհրաժեշտություն չկա նոր էսկալացիայի։ Հիմա խնդիր կա, որպեսզի կարողանան ի վիճակի լինեն հաղթահարեն այս խնդրը, այսինքն խնդիրը ի վերջո չվերացավ, հա, կարելի ասել սառեցվեց, բայց չվերացավ, եւ սրա համար պետք է լուծումներ գտնել։ Լուծումների հիմնական նպատակը եւ հնարավորությունը, կարծում եմ, պետք է լինի քննարկումների միջոցով, դա կլինի բանակցությունների սեղանի շուրջ, դա կլինի փակ քննարկումներ, գաղտնի քննարկումներ, բացահայտ քննարկումներ, կապ չունի, պետք է լինի այս երկու երկրների միջև քննարկումներ, որի շնորհիվ նրանք կարողանան վերհանել բոլոր այն խնդիրները, որոնք կուտակվել են երկու երկրների մեջ, եւ հանգիստ թողնում, որ կարողանան հարաբերություններ ունենալ։ Սակայն եւ տեսնում ենք, որ երկու կողմերից էլ անընդհատ հնչում է, որ այո, մենք կգնանք բանակցությունների, եթե ու մի շարք պահանջներ է դրվում, որը ցույց է տալի, որ այս պահի դրությամբ կողմերը այնքան էլ պատրաստ չեն բանակցությունների։ Ավելին ասեմ, այսօր ՄԱԿ-ի, ուրեմն ՄԱԿ-ում տեղի ունենալու քննարկում, խորհրդակցություն էր լինելու, որտեղ պետք է քննարկվի, ուրեմն ՄԱԿ-ի ընդհանրապես կառույցի հետ կապված որոշ խնդիրների մասին, եւ ցավոք սրտի Իրանի Իսլամական Հանրապետության արտաքին գործերի նախարարին այդպես էլ վիզա չտվեցին, որպեսզի նա մասնակցի այս գործընթացներին, որի իրավունքը ինքը ունի, այսինքն լինելով ՄԱԿ-ի անդամ նա իրավունք ունի եւ պարտավոր է մասնակցել այս քննարկումներին, բայց ցավոք սրտի Միացյալ Նահանգները ուրեմն մերժեցին Զարիֆին եւ այս վիզան նրան չէր տրամադրվել, ինչը ՄԱԿ-ի կանոնադրությամբ որոշ կետերի խախտում է, քանի որ ՄԱԿ-ը, ուրեմն տեղակայված լինելով Միացյալ Նահանգներում, ինքը պարտավորություններ ունի յուրաքանչյուր ՄԱԿ-ի անդամ երկրի ներկայացուցչին աշխատանքների համար թույլ տալ մտնել երկիր եւ մասնակցել այս աշխատանքներին։ Կարծում եմ, սա ցույց է տալիս, որ այնուամենայնիվ կողմերը դեռ պատրաստ չեն բանակցությունների, թեպետ երկու կողմերից էլ կոչեր հնչում են։